Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Օրվա ամենահրատապ նորությունների լրահոսով եթերում կրկին AMJ News-ի թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Կալիֆոռնիացի կոնգրեսականը գլխավորել է հանրապետականներին։ Նյու Յորքում կարող են օրինականացնել մարիխուանան։ Կալիֆոռնիայում անշարժ գույքի վաճառքի տեմպերը նվազել են։ Սահմանին երկու զինվոր են զոհվել։ Գեներալներ Մանվելը և Սերյանը կին են գերեվարել։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Իրանը կարող է կառուցողական դեր խաղալ Իրաքյան ճգնաժամի լուծման հարցում, եթե Թեհրանը հետևի Վաշինգտոնի օրինակին, հանդես գալով Իրաքյան ամբողջ հասարակության հետաքրություններին համապատասխան գործող Իրաքի ներառական կառավարության օգտին։ Այս մասին հայտարարել է նախագահ Բարակ Օբաման։ Նախագահը միաժամանակ նշել է, որ Իրանը կարող է վատթարացնել իրադրությունը, եթե իրադարձություններին մասնակցի միայն որպես ռազմական ուժ, որը աջակցում է Իրաքի կառավարությունում ընդգրկված շիա առաջնորդներին։ Սպիտակ տան ղեկավարը ընդգծել է, որ Վաշինգտոնը Թեհրանի հետ բանակցություններում հասկացրել է, որ անհրաժեշտ է խուսափել այնպիսի քայլերից, որոնք խրախուսում են կրոնական հողի վրա պառակտումը, քանի որ նման իրավիճակը կարող է քաղաքացիական պատերազմի նախաբան դառնալ։ Նախագահի խոսքով Ամերիկան և Իրանը լուրջ տարաձայնություններ ունեն մի շարք հարցերի շուրջ, ներառյալ Սիրիայի, քանի որ Իրանը հապճեպ և կոշտ աջակցություն է ցուցաբերել երկրներից մեկին։ Սենատի հատկացումների հանձնաժողովը ձայների 25-5 հարաբերակցությամբ ընդունել է Fiscal Year 2015 արտասահմանյան օգնության օրենսդրական փաթեթը, այդպիսով ևս մեկ անգամ վերահաստատելով ամերիկյան աջակցությունը Լեռնային Ղարաբաղին տրամադրվող օգնության երկարաժամկետ ծրագրին։ Հանձնաժողովը առաջարկում է նախորդ տարվա հատկացումների չափով աջակցություն ցուցաբերել Ղարաբաղյան հակամարտությունից տուժածներին և հակամարտության կարգավորման հետ կապված ծախսերի համար։ Բացի այդ, հանձնաժողովը կոչ է անում հարցին խաղաղ լուծում տալ, նշվում է փաթեթին գից զեկույցում, սակայն հանձնաժողովի անդամները չեն ասել, թե ինչ չափի օգնություն են պատրաստվում տրամադրել Կովկասյան երկրներին։ Սա նշանակում է, որ սենատորները համակարծիք են երկրի նախագահ Բարակ Օբամայի այն առաջարկին, ըստ որի Հայաստանի տնտեսության զարգացմանը կողվի 27 միլիոն, ռազմական ոլորտին 1.7 միլիոն, իսկ միջազգային ռազմական կրթական ծրագրերի և տրեյնինգների ոլորտին 600,000 դոլար։ Միացյալ Նահանգների մայրաքաղաք Վաշինգտոնում նույնասեռ ամուսնությունների դեմ քայլերթ է անցկացվել։ Շուրջ 2000 մարդ անցել է Կապիտոլիումի բլրով, որտեղ տեղակայված են Կոնգրեսի և Գերագույն դատարանի շենքերը։ Մեկ տարի առաջ Գերագույն դատարանը սահմանադրությանը հակասող է ճանաչել ամուսնության մասին դաշնային օրենքի նորմը, որը որպես ընտանիք սահմանում է տղամարդու և կնոջ միությունը։ Բողոքի քայլերթի մասնակիցները վստահ են, որ այս որոշումը հանգեցնելու է երեխաների տառապանքների, ովքեր դաստիարակվելու են մոր կամ հոր բացակայությամբ։ Ներկայում նույնասեռ ամուսնությունները ճանաչում են ամերիկյան 19 նահանգներ և Կոլումբիայի դաշնային շրջանը, որտեղ գտնվում է Վաշինգտոնը։ Կալիֆոռնիացի կոնգրեսականը գլխավորել է հանրապետականներին։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Կալիֆոռնիացի կոնգրեսական Քևին Մաքարթին ընտրվել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատում որպես հանրապետական մեծամասնության խմբակցության ղեկավար։ 49-ամյա Մաքարթին ընտրվել է հանրապետականների փակ հանդիպման ժամանակ գաղտնիք վերարկությամբ։ Երկրորդ հավակնորդը Այդահոյից կոնգրեսական Փոլ Լաբրադորն էր։ Մաքարթին դառնալու է ներկայացուցիչների պալատում հանրապետականների խմբակցության երկրորդ մարդը խոսնակ Ջան Բեյներից հետո։ Նրա նոր պաշտոնը ենթադրում է օրենսդրական օրակարգի ձևավորում ներկայացուցիչների պալատում, որտեղ հանրապետականները մեծամասնություն են կազմում։ Մաքարթի ընտրությունը ոչ բոլոր հանրապետականներն են խանդավառում ընդունել, իսկ ինքը կոնգրեսականն հայտարարել է, թե երկիրը բարդ ժամանակներ է ապրում և հասել է ժամանակը, երբ հանրապետականները պետք է փոխեն իրավիճակը։ Հանրապետական մեծամասնության նախկին առաջնորդ Էրիկ Քենթերը պաշտոնը կլքի հուլիսի վերջին, քանի որ կոնգրեսականը սենսացիոն պարտություն էր կրել կուսակցական պրայմերիզում։ Քենթերը 7 անգամ ընտրվել է կոնգրեսում Վիրջինիա նահանգից և գլխավորել հանրապետականների խմբակցությունը, սակայն օրեր առաջ պարտվել էր մի պրոֆեսորի։
Հետաքննությունների Դաշնային բյուրոն հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնի հետ համատեղ հետաքննում է Սիբիրախտի վիրուսով Ջորջիա նահանգում կառավարական լաբորատորիայի 75 աշխատակիցների հնարավոր վարակման դեպքերը։ Այդ մասին հայտնել է Reuters-ը։ Մենք հիմքեր չունենք, ենթադրելու, որ այդ դեպքերը քրեական բնույթ են կրում, ասել է FBI-ի պաշտոնական ներկայացուցիչը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնը հայտարարել է, որ Ատլանտայի նահանգում կառավարության համար աշխատող գիտնականները կարող էին մանրեների ներգործությանը ենթարկվել լաբորատորիաներում։ Սիբիրախտի ինկուբացիոն շրջանը սովորաբար կազմում է 5-ից մինչև 7 օր։ Վարակումը, ինչպես նշվում է, կարող էր տեղի ունենալ հունիսի 13-ին, բայց առայժմ աշխատակիցներից ոչ մեկի մոտ հիվանդության ախտանշաններ չեն հայտնաբերվել։ Գիտնականներին բժշկական օգնություն է ցույց տրվում։ Ոստիկանության կողմից Facebook-յան էջում զինված հանցագործի մասին ինֆորմացիա հրապարակումը հետաքրքիր արդյունքներ է ունեցել։ Կապուտաչյա հանցագործի արտաքինը այնքան է դուր եկել կանանց, որ նրանք սկսել են հաջողախոսություններ գրել և հերակա կարգով սիրախաղ սկսել մեղադրյալի հետ։ Սրտակեր տղամարդը 30-ամյա Ջերեմի Միքսն է, ով ձերբակալվել է Կալիֆոռնիայի Սթաքթոն քաղաքում։ Նա մեղադրվում է ապօրինի կերպով հրազեն և ռազմամթերք պահելու մեջ։ Մինչդեռ դատելով Միքսի լուսանկարի տակ գրված մեկնաբանություններից, համացանցի օգտատերերին քիչ է հետաքրքրում նրա արարքները։ Նրանք հմայված են Ջերեմի հրապուրիչ արտաքինով և նրան համարում են աշխարհի ամենասեքսուալ հանցագործը։ Մի քանի օրվա ընթացքում Միքսի լուսանկարը հավաքել է 72,619 լայք և 22,079 մեկնաբանություն։ Երկրպագուիներից մեկը պատրաստ է այնպիսի տղամարդու հետ ուղիղ բանդ կնալ։ Գրառումներն արված են ոչ միայն անգլերենով, այլ նաև ֆրանսերենով և գերմաներենով։ Ջերեմիի հետ ձերբակալվել են նաև 3 այլ գյանգստերներ, սակայն նրանց լուսանկարները շատ քիչ հավանումներ են հավաքել։ Նյու Յորքում կարող են օրինականացնել մարիխուանան։ Մանրամասները դիտենք տեսանյութում։ Նյու Յորք նահանգի նահանգապետ Անդրյու Քոմոն, ինչպես նաև նահանգի օրենսդրի ժողովի ներկայացուցիչները հրապարակել են իրենց մշակած օրինագիծը, որով նախատեսվում է օրինականացնել մարիխուանայի օգտագործումը բժշկական նպատակներով։ Ըստ փաստաթղթի, թմրամիջոցը կտարածեն 5 մասնավոր ընկերություններ՝ նահանգի բժշկական իշխանությունների վերահսկողության ներքո։ Քոմոն ընդգծել է, որ մարիխուանան որպես դեղամիջոց կարող է մեծ օգուտ տալ շատ թվով մարդկանց, սակայն միևնույն ժամանակ դա բավական բարդ հարց է, քանի որ կան որոշակի ռիսկեր, կապված հասարակական առողջապահության և պետական անվտանգության պահպանման հետ։ Մենք կարծում ենք, որ օրինագծում պահպանվել է բոլոր ռիսկերի ճիշտ հավասարակշռությունը, հավելել է նահանգապետը։ Օրինագիծը թույլ կտա բժիշկներին դեղատոմսով մարիխուանա նշանակել Նյու Յորքում բնակվող այն հիվանդներին, ովքեր տարապում են էպիլեպսիայից, ձիահից, հիշողության կորստից և այլ հիվանդություններից։ Թույլատրելի է միայն այն թմրամիջոցի գործածությունը, որն աճեցվել և մշակվել է նահանգի սահմաններում։ Միաժամանակ մարիխուանա ծխելը մնում է արգելված։ Ծրագրի գործունեությունը հնարավոր է դադարեցնել ցանկացած պահի նահանգապետի հրահանգով։ Այդ փաստաթուղթը դեռ պետք է հաստատի Նյու Յորք նահանգի օրենսդրի ժողովի ամբողջ կազմը, որի ներկայացուցիչներից շատերն արդեն հայտարարել են, որ կաջակցեն նախագիծը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Ոստիկանության աշխատակիցը մարմնական վնասվածք է ստացել, երբ փորձել է ձերբակալել կասկածյալին, ով Glendale Galleria առևտրի կենտրոնից iPhone հեռախոս է գողացել։ Glendale-ի ոստիկանության ներկայացուցիչ Սերժան Թամ Լորենսի խոսքով 34-ամյա Edward Dixon-ը հեռախոսը գողացել է 3։ Նա ցուցասրահից հանել էր հեռախոսը, անջատել լիցքավորիչը և փախուստի դիմել, իսկ ազդանշանային համակարգը միացել էր։ Ականատեսները նրա նկարագրությանը հայտնել էին ոստիկաններին, որոնք էլ գողին գտել էին հաջորդ օրը Brent Boulevard-ի և Caruso Way-ի խաչմերուկում։ Ոստիկանները փորձել էին ձերբակալել նրան, Dixon-ը դիմադրել էր և վիրավորել ոստիկանի։ Նրան ձերբակալել գողության և դիմադրության մեղադրանք են առաջադրել։ Dixon-ի համար $20,000 գրավ է նշանակվել։
Ոստիկանությունը ձերբակալել է մի տղամարդու, ով մեղադրվում է Գլենդելի և Բրբենքի կենթանական խանութներից արևադարձային ձկներ գողանալու մեջ։ 29-ամյա Լուիս Արգետան ձերբակալվել է Նորթ Հոլիվուդում։ Ոստիկանության փոխանցմամբ տեսագրություն կա, որտեղ երևում է, թե ինչպես է կասկածյալը Մարտին Գլենդելի Tropical Imports խանութից գողանում կենթանի կորալների։ Արգետան նաև գողացել է կապույտ ձուկ, որի արժեքը $100 է։ Նույնպիսի ձուկ Արգետան գողացել էր անցած ամիս Բրբենքի Scales and Tails խանութից։ Գողոնը չի հայտնաբերվել, քանի որ ըստ Արգետայի ձկները սատկել էին, փաստով հետաքննություն է ընթանում։ Կալիֆորնիայում այս տարվա մայիսին անշարժ գույքի վաճառքի ծավալները նվազել են, քանի որ վաճառվող բնակարանների սակավությունը և մաչելիության հետ կապված խնդիրները ահաբեկել են պոտենցիալ շատ գնորդների։ Մայիսը 7-րդ անընդմեջ ամիսն էր, երբ տների վաճառքը եղել է 400,000 միավորից պակաս։ Միևնույն ժամանակ Կալիֆորնիայում տների միջին գները մնում են ամենաբարձր ցուցանիշի վրա, սկսած 2007 թվականի դեկտեմբերից։ Մայիսին միջին գին աճել է 3.7%-ով, 449,000-ից մինչև 465,000. Տները վաճառքի հանելուց հետո դրա վաճառվելու միջին ժամկետը նվազել է մինչև 31.6 օրվա, ապրիլի 33.8 ցուցանիշի դիմաց։ Բացարձակ ռեկորդ գրանցվել է 2013 թվականի մայիսին 27.1 օր 1 տան վաճառքի համար։ Տեքսասում ահաբեկիչների են բռնել։ Դիտենք մանրամասները։ Տեքսաս նահանգի Round Rock քաղաքում 2 մարդ է ձերբակալվել Սիրիայում ահաբեկչական գործունեությանը մասնակցություն ունենալու և ծայրահեղականներին աջակցելու մեղադրանքով։ Այս մասին հայտնում են տեղի իշխանությունները։ Դատախազության տեղեկություններով 23-ամյա Ռահաթուլ Խանը ձերբակալման պահին գտնվել է Աստնի Արվարձանի իր տանը։ Նրա դեմ առաջադրվել են մեղադրանքներ, այդ թվում դաժան ջիհադ վարելու համար։ Երկրորդ ձերբակալվածը Խանի հասակակից է, Ֆարուկ Մականունով Մայքլ Վոլֆը։ Նա ձերբակալվել է Հյուստեն քաղաքի միջազգային օդանավակայանում։ Նրանք ասկացում են ահաբեկիչներին նյութական աջակցություն ցուցաբերելու փորձերի համար։ Իշխանությունների տվյալներով Վոլֆը մտադիր էր մերձավոր արևելք ուղևորվել օգնելու արմատական խմբավորումներին, որոնք մասնակցում են Սիրիայի զինված հակամարտությանը։ 2 տղամարդկանց սպառնում է 15 տարվա ազատազրկում։ Նախնական տեղեկությամբ նրանց գործերը կապված չեն իրար հետ։ Փորձագետների տվյալներով վերջին 3 տարում մոտ 12,000 անձ է գնացել Սիրիա կռվելու Ասադի դեմ և նրանցից 3,000 արևմտյան երկրներից։ Միացյալ Նահանգներից մեկնած ահաբեկիչների թիվը 70 է։ Մայիսի վերջին ամերիկյան իշխանությունները խոստովանեցին, որ Միացյալ Նահանգների քաղաքացին ահաբեկչություն է կատարել Սիրիայում։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դաթարից հետո։ Թրավդել այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամացի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծահասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեզ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, Զանգարեք։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար, կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ, European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը, 609 West Glenox Boulevard, Glendale, հեռախոս 818 599-53 Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական,
աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև յետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063. Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Հայ-ադրբեջանական սահմանին երկու հայ զինծառայող է զոհվել։ Պաշտպանության նախարարության ստացված օպերատիվ տեղեկության համաձայն հունիսի 20-ին հայ-ադրբեջանական սահմանագոտու հարավ-արևմտյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասի մարտական հենակետում Արարատի մարզի հատվածում մահացու ռազենային գնդակային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող շարքային Գրիշա Մուրադի Խաչատրյանը։ 20-ամյա Խաչատրյանը Սիսյանից էր, միջադեպի մանրամասները ճշտվում են, իսկ 3 երեկոյան Արցախի պաշտպանության բանակի զորամասերից մեկի մարտական հենակետում մահացել է պայմանագրային զինծառայող Նարեկ Պողոսյանը։ Երկու դեպքում էլ հայտնի է, որ ադրբեջանցիները դիվերսիա են իրականացրել և հայկական կողմը ետ է մղել գրոհը։ Ադրբեջանական հրոսակների կորուստներն ավելի մեծ են։ Նախորդին երեկոյան այդ միացնում հնչած կրակոցների դեպքը նոր զարգացումներ է ստանում։ Հիշեցնենք, որ կրակոցները հնչել են մեքենաների վազանցի պատճառով, որի հետևանքով պատգամավոր գեներալ Սերան Սարոյանի եղբորորդին ոտքի հատվածում հրազենային վերք էր ստացել։ Առաջին լրատվականի տեղեկություններով գեներալ Մանվել Գրիգորյանի և Սերան Սարոյանի եղբորորդիների հետ վիճաբանող և կրակողը եղել է Էջմիածնում շատ հայտնի Արմանը, որը Էջմիածնից քրեական հեղինակություն Դոմ Պիպո մականունով հայտնի Արթուր Ասատրյանի մտերիմներից է։ Վիճաբանության ժամանակ Արմանը հանել է հրազենը և կրակ բացել։ Դեպքից ամիջապես հետո երկու գեներալները իրենց մարդկանցով շրջապատել են Արմանի տունը, որտեղ նա ապրում է եղբոր ընտանիքի հետ և տարել են Արմանի եղբոր կնոջը։ Ոստիկանությունը ոչինչ չէր ձեռնարկում գեներալների դեմն առնելու համար։ Նշենք, որ Դոն Պիպոյի և գեներալ Մանվելի հարաբերությունները շատ լարված են, նրանք տարիների թշնամություն ունեն։ 3 ուշ երեկոյան գեներալները կնոջը ազատ են արձակել պատանդի կարգավիճակից, իսկ Արմանին հաջողվել է անհետանալ Հայաստանից։ Մոսկվայի քաղաքային դատարանի նախագահությունը որոշում է կայացրել չերկարաձգել Կամազի վարորդ Ռաչա Հարությունյանի կալանքը, ով մեղադրվում է Մերձմոսկվայում ավտոբուսի հետ բախման հետևանքով 18 մարդու մահվան մեջ։ Նախագահությունը մի շարք խախտումներ է նկատել 2013 թվականի դեկտեմբերի 3-ին Տվերի դատարանի դատավճրում և նյութերն ուղարկել են վերանայման։ Դեկտեմբերյան վճռից հետո Հարությունյանի կալանքի ժամկետը բազմակի անգամներ երկարաձգվել է։ Նշենք, որ հուլիսի 13-ին Մերձվոսվոյում Ռաչա Հարությունյանի վարած բեռնատարը բախվել էր ուղևորատար ավտոբուսին, ինչի արդյունքում զոհվել էր 18 մարդ։
Ինքը Հարությունյանը հրաշքով էր ողջ մնացել, նա խոստովանել էր իր մեղքը։ Այժմ բարորդին սպասվում է մինչև 7 տարի ազատազրկում, Ռուսաստանում վթարի համար դա առավելագույն ժամկետ է, եթե կա 2 և ավելի զոհ։ Ավստրիայում բողոքի ակցիա է եղել Էրդողանի դեմ։ Գիտենք մանրամասները։ Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում բողոքի ակցիա է տեղի ունեցել ժամանած Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի դեմ։ Ակցիան կազմակերպել են Ավստրիայի քրդական կազմակերպությունների ֆեդերացիան, Ալևիական միությունների ֆեդերացիան և Ավստրիայի հայկական կոմիտեն։ Ակցիայի մասնակիցներն հավաքվել են Prater հրապարակում և բոյկոտել Էրդողանի այցը։ Ակցիայի մասնակիցները պաստառներ են պարզել, որոնցում Էրդողանը պատկերված է եղել Հիտլերի նման։ Ցուցարարները բռնել են նաև քրդական բանվորական կուսակցության Ավստրիայի և Հայաստանի դրոշները։ Նրանք Prater հրապարակից քայլելով շարժվել են դեպի Albert Schultz Hall, որտեղ Էրդողանը մասնակցում էր Եվրոպացի թուրքերի միության միջոցառմանը։ Ոստիկանությունը արցունքաբեր գազ է կիրառել և խոչընդոտել է հնարավոր բախումները թուրքերի և ցուցարարների միջև։ Վիեննայում հանրահավաքի ժամանակ Էրդողանը թուրքերին կոչ է արել ակտիվորեն մասնակցել Թուրքիայում տեղի ունենալիք նախագահական ընտրություններին։ Ավստրիայում ապրում է 260 000 թուրք, որոնց կեսը Թուրքիայի քաղաքացի են։ Ուշագրավ է, որ հանդիպման ժամանակ Էրդողանը այս անգամ խուսափել է սադրի ճարտարիտություններից, ինչպես արել էր Գերմանիայում, երբ հորդորել էր թուրքերին չձուլվել, բարձր պաշտոններ զբաղեցնել և աշխատել Թուրքիայի օգտին։ Կիևի կենտրոնում Ուկրաինայի ոստիկանները ձերբակալել են վրացի 40-ամյա օրենքով գող Կախաբեր Օրագվելիձեին, ով քրեական միջավայրում առավել հայտնի է որպես Կախա Թբիլիսցի։ Ուկրաինայի մայրաքաղաքի տարածքով քրեական հեղինակությունը տարածիկ ուղիով Ղրիմից մեկնում էր Իտալիա։ Վրաստանի Օզուրգեթի շրջանում ծնված Կախա Օրագվելիձեն 1990 թվականներին եղել է օրենքով գող Զվիատ Պապիաշվիլի ղեկավարած հանցագործ խմբավորման անդամ, որը գործում էր Թբիլիսիում զինված հարձակումներ իրականացնելով մասնավոր տների վրա։ Ավելի ուշ նա փախչում է Մոսկվայից և հանցավոր գործունեությունը վերսկսում արդեն նոր վայրում։ Մորդովիայում 9 տարի ժամկետով ազատազրկման պատիժը կրելուց հետո 2012 թվականի սեպտեմբերին Օրագվելիձեն արտաքսվել է Վրաստան, որտեղ հետախուզվում էր ոստիկանի սպանության համար։ Հորդանան գետի արևմտյան ափի 3 անհետացած դեռահասներին որոնելու ժամանակ առաջացած բախումների արդյունքում Իսրայելի զորքերը այսօր սպանել են պաղեստինցի մի դեռահասի։ Իսրայելի ռազմական ուժերը ճշտում են կատարվածի հանգամանքները։ 15-ամյա Մուհամեդ Դուդինը սպանվել է Դուրա քաղաքում այն վայրի մոտ, որտեղ ավելի քան 1 շաբաթ առաջ անհետացել են իսրայելցի դեռահասները։ Իսրայելը համոզված է, որ նրանք առևանգվել են Համաս գրոհայինների խմբավորման կողմից։ Պաղեստինցիների և իսրայելի զորքերի միջև բախումներ են տեղի ունեցել արևմտյան ափի տարբեր տարածներում, որտեղ տեղի բնակիչների հաղորդման միավորվել են նաև մի քանի մարդ։ Դուդին անցյալ շաբաթ դեռահասների որոնողական աշխատանքները սկսելուց ի վեր 2-րդ պաղեստինցի զոհն է։ Դեպքի արդիվ ձերբակալվել է մոտ 280 պաղեստինցի։ Վանդալիզմ Բրազիլիայում, դիտենք տեսանյութը։ Ֆուտբոլի աշխարհի առաջնությունը հյուրընկալող Բրազիլիայի Սան Փաուլո քաղաքում 3 տեղի ունեցել հարձակում Անգլիայի հավաքականի երկրպագուների վրա։ Տեղացի մի խումբ խուլիգաններ ներխուժել են բար, որտեղ նստած են եղել Անգլիայի երկրպագուներ և մոլոտովի կոկտեյլներ, այլ շշեր են շպրտել և հրավառության համար նախատեսված հրթիռներ արձակել նրանց ուղղությամբ։ Հարձակման ենթարկվածներից 10-ը տեղափոխվել են հիվանդանոց։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ խուլիգաններից մի քանիսը բերման են ենթարկվել։ Հիշեցնենք, որ Սան Փաուլոյում 3 կայացած հանդիպմանը Անգլիան 1-2 հաշվով պարտվեց Ուրուգվային և զրկվեց աշխարհի առաջնության հաջորդ փուլ դուրս գալու հնարավորությունից։ Սան Փաուլո քաղաքում բողոքի ակցիաները վերածվել են վանդալիզմի, գործողությունների և ոստիկանության հետ բախումների։ Ցուցարարներն ավերել են Mercedes-Benz-ի ավտոսրահը, որտեղ ավտոմեքենաներից շատերն արժեին 100 000 դոլարից ավելի։ Նաև ավերվել է քաղաքի գլխավոր փողոցներից մեկում գտնվող բանկի ճեմասրահը։
Միացյալ Նահանգներից Միջին Արևմուտքի եւ Արևելյան Մերձափնյա տարածքի մի մասը, որը հայտնի է Ժանգոտ գոտի անունով, որտեղ երբևէ կենտրոնացած են եղել փոխպատաձուլական արտադրությունը եւ ծանր արդյունաբերությունը, անկում է ապրում։ 2001-ից 2011 թվականներին նահանգները կորցրել են ավելի քան 56,000 գործարան եւ ֆաբրիկա։ Երկրորդ աշխարհամարտից անմիջապես հետո երկիրը ունեցել է ամենաշատ արտադրական բազան, որն աշխարհը երբևէ տեսել է։ Ամերիկան արտադրել է ավելի շատ, քան բոլոր մնացած երկրները միասին։ 2001-ից 2011 թվականներին Ամերիկան կորցրել է ավելի քան 56,000 գործարան եւ ֆաբրիկա, օրական 15 հատ։ Ըստ փորձագետների, աշխատատեղերի մեծ մասը գնացել է արտասահման, չինացիները ծաղկում են, իսկ ամերիկացի ընտանիքները տարապում են։ Երկինն էլ հիմա ստիպված է Չինաստանին խնդրել պարտքով փող տալ։ Նախորդ մեկ շաբաթվա ընթացքում Միացյալ Նահանգներում գործազրկության նպաստ ստանալու նպատակով համապատասխան հայտ է ներկայացրել 312,000 մարդ։ Այդ մասին վկայում են աշխատանքի նախարարության հրապարակած տվյալները։ Դրանց համաձայն նախորդ շաբաթվա արդյունքներով երկրում որպես գործազուրկ հաշվարվել է 2.56 միլիոն մարդ։ Վերջին վիճակագրական տվյալները փաստում են, որ երկրում գործազրկության մակարդակը կազմում է շուրջ 6.3%։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Արժույթի միջազգային հիմնադրամը վերանայել և արդյունքում կրճատել է ամերիկյան տնտեսության աճի վերաբերյալ իր կանխատեսումները։ 2014 թվականի համար հիմնադրամը կանխատեսում է ամերիկյան տնտեսության 2% աճ, առավել վաղ կանխատեսված 2.8% ցուցանիշի դիմաց։ Միևնույն ժամանակ 2015 թվականի համար կանխատեսում է 3% աճ։ Չիլիում պայթեցրել են լեռը աստղադիտակ կառուցելու համար։ Դիտենք մանրամասները։ Չիլիի Ատակամա անապատում պայթեցրել են 3000 մետր բարձրությամբ Արմասոնես լեռան գագաթը, որպիսի հրապարակ պատրաստեն աշխարհում ամենամեծ աստղադիտակի կառուցման համար։ Այս մասին հայտնել են Եվրոպական հարավային աստղադիտարանի ներկայացուցիչները, որը զբաղված է նախագծի իրագործմամբ։ Խոսքը 39 մետր տրամագծով սեգմենտային հայելիով այսպես կոչված եվրոպական չափազանց մեծ աստղադիտակի մասին է, EELT անունով, որը թույլ կտա 15 անգամ ավելի շատ լույս հավաքել, քան մինչև հիմա գոյություն ունեցող ցանկացած աստղադիտակ։ Սպասվում է, որ դրա կառուցումը ավարտվելու է 2024 թվականին։ Աստղադիտարանը գտնվելու է Արմասոնես լեռան վրա, որի գագաթն էլ պայթեցրել են։ Աստղագետներն հույս ունեն, որ աստղադիտակը հնարավորություն կտա նոր բացահայտումներ կատարել, որոնք կառնչվեն ծիրկ Աթենից շատ հեռու մոլորակներին։ Ատակամա անապատի մաքուր և չոր օդը թույլ կտա տեսնել վաղ տիեզերքի աստղեր և մոլորակներ, ինչպես նաև պատկերացում կազմել այն մասին, արդյոք արևային համակարգից դուրս գոյություն ունեցող մոլորակներում կյանք կա։ Նախագծի արժեքը գնահատվում է 1.36 միլիարդ դոլար, այն ֆինանսավորվելու է 14 երկրների կողմից։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ը գրում է, թե նախագահ Բարակ Օբաման և առաջին տիկին Միշելը կարծում են, որ նվազագույն աշխատավարձով աշխատանքը օգտակար կլինի իրենց երեխաների համար դասերակության առումով։ Անձամբ Օբամաները նախքան իրավաբանական գիտությունների դոկտորի կոչում ստանալը շատ քիչ են վարձատրվել և դա շատ կարևոր փորձ են համարում։ Օրինակ, նախագահը երիտասարդ տարիներին աշխատել է Բասկին Ռաբինսում որպես պաղպաղակ վաճառող, իսկ նրա ապագա կինն աշխատել է խանութում։ Այժմ մենք փնտրում ենք մեր դուստրերի համար հնարավորություններ, որպիսի նրանք հասկանան, որ աշխատանքը և աշխատավարձ ստանալը ոչ միշտ են ուրախություն պարգևում, խթանում և ոգեշնչում, և աշխատավարձը միշտ չէ, որ արդարացի է լինում, ասել է Բարակ Օբաման։ Լամոնտն հայտնում է, թե ողջ աշխարհում փախստականների թիվը անցել է 50 միլիոնից։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատար Անտոնիո Գուտերեսը։ Արձանագրված ցուցանիշն ամենամեծն է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Տարբեր կազմակերպությունների և պետական մարմինների հավաքած տվյալների համաձայն 2013 թվականի դրությամբ աշխարհում փախստականների թիվը կազմում է 51.2 միլիոն մարդ, ինչը 6 միլիոնով շատ է
2012 թվականի ցուցանիշից։ Փախստականների թվի աճը կապված է Սիրիայում, Կենտրոնաֆրիկյան Հանրապետությունում և Հարավային Սուդանում բախումների հետ։ Հարավարևելյան Ասիայում փախստականների թիվը հասնում է 3.5 միլիոնի, Արևադարձային Աֆրիկայում 2.9 միլիոնի, Աֆրիկայի Հյուսիսում 2.6 միլիոնի։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։